Մայիսի 8-ին Միացյալ Նահանգներում գտնվող մեր հայրենակիցները հավաքվելու են Գլենդելում գտնվող La Bohème Banquet Hall, տոնելու միասին մայրերի օրը։ Համեղ սնունդ, երաժշտություն, զվարճանք, հումոր և ծիծաղ։ Երեկոյի կազմակերպիչը Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած երգչուհի դերասանուհի Աննա Նուրիջանյանն է, ով ստենդափ ժանրով կներկայանա երեկոյի ընթացքում։ Աննան Երակետ բլոգի հետ զրուցում մանրամասներ է հայտնել սպասվելիք միջոցառումից և խոսել իր կյանքի բարդ փուլի մասին։ Ներկայացման միտքը ծագել է այն ժամանակ, երբ վերջինս իր կյանքի գրեթե ամենաբարդ փուլում էր գտնվում և ամենևին էլ պատահական չէ ընտրված օրը – մայրերի օրը։ Աննայի մայրիկը վարակված է եղել կորոնավիրուսով և գտնվել ծայրահեղ ծանր վիճակում։ Տևական ժամանակ հետո, երբ ընտանիքը պատրաստ է եղել անգամ ամենավապ լուրին, բժիշկը Աննային հայտնել է, որ առկա է դեղամիջոց, որի օգտագործումը ռիսկային է։ Պետք է ընտանիքի թույլատվությունը։ Աննան դիմել է ռիսկի և համաձայնվել, և այդ դեղամիջոցի շնորհիվ իր մայրը բուժվել է, և ինչպես ինքն է նշում, այդ հրաշքի շնորհիվ է, որ նա այսօր կարողանա տոնել մայրերի օրը։ Դե ինչպես պարզ է արդեն, ներկայացման հիմնական թեման մայրերն են։ Ներկայացվելու են տարբեր իրավիճակներ, համեմատական է տարվելու ժամանակակից և ավագ սերնդի մայրերի միջև։ Վերջինս հումորային իրավիճակները ներկայացնելու համեմված հումորով ու տխուր պահերով։ Եվ ինչպես մեր զրուցակիցն է նշում, իր խոնարհումն է հայտնելու այն մայրերին, ովքեր հայրենիքին տվեցին իրենց ամենաթանկին, զավակին։ Երեկոյի ընթացքում իրենց ելույթներով հանդես են գալու նաև ջութակահար Ստեփան Խալաթյանը, սաքսոֆոնահար Գարի Քովսեփյանը և դիջեյ Ռավսթայլը, իսկ երեկոն վարելու է Արտավազ Դամիրյանը։ Մեր զրուցակցի հետ խոսել ենք նաև իր անցած ճանապարհի և գործունեության մասին։ Աննան 12 տարի է, ինչ բնակություն է հաստատել Միացյալ Նահանգներում, ծնվել և մեծացել է Երևանում, ավարտել Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտը, սովորելով Նիկոլայ Ծատուրյանի կուրսում։ Մինչև բարձրագույն կրթություն ստանալը մեր զրուցակիցը հաճախել է Հայկանուշ Դանիելյանի անվան երաժշտական 7-ամյա դպրոց, սովորելով Դաշնամուրի բաժնում։ Այնուհետև կրթություն է ստացել Երկի պետական թատրոնի վոկալ-էստրադա բաժնում, սովորելով Նեյրա Գյուրջինյանի դասարանում։ Ապա Մեսրոպ Մաշտոց քոլեջի արվեստի բաժնում է սովորել։ Գաղտնիք չէ, որ Միացյալ Նահանգներում ցավոք ոչ բոլորին է հաջողվում աշխատել իրենց իսկ մասնագիտությամբ։ Աննան ինքն էլ գործունեություն է ծավալում այլ բնագավառում, սակայն ժամանակ առ ժամանակ բախտ է վիճակվել այս 12 տարիների ընթացքում զբաղվել իր սիրելի աշխատանքով։ Ինչպես նշում է մեր զրուցակիցը, հիմա փորձելու է ավելի հաճախ ներկայանալ հանդիսատեսին, քանի որ անցյալ տարի կրկին նման ձևաչափով հանդես գալուց հետո հասարակության կողմից արձագանքը եղել է շատ մեծ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի, գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։